Կներեք, որ այսօր հինսով եմ, Արգելի նախագահով, Արգելի գործընկերներ։ Աղաղակ, պիտակավորում, անվանարկում, ես այսօր այստեղ եմ, և ես ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ մակարդակից վեր յուրաքանչյուր մտքի բռնաբարում։ Ես այսօր այստեղ եմ, ձեր հետ, ձեր կողքին կանգնած եմ, և դրա համար ես շատ հպարտ եմ, որ այսօր այստեղ եմ, ձեր կողքին կանգնած։ Իրավապարմիները իրենց տեղում չեն, պետք է բացահայտվի և մեղավորները պետք է Աբովյանից բացակայեն, հենց դրանք են հիմնական մուտիլովչիկները, որ այդտեղի քայլերի են գնում, եթե մի բնակարանում 7 երեխա քնած, իրենք արհեստական կարան սարքեն, որ այդ երեխաները անմեղ քնած, կամ ասենք թե մեքենան մշտական որտեղ է կանգնում, այդ օրը որտեղ են կանգնում, դա հիմնական շինծու, ոնց ասեմ, սարքած գործը, ոնց սարքած գործը, ինչ որ մի բան փոխեն, բայց ասենք թե ես նոր եմ ասում, ինչ թվում է այսօր կամ վաղը, դա պետք է բացահայտվի, եթե չբացահայտվի։ Այո, ողբերգություն է, ինչ որտեղ նաև զավեշտ է, որ Գագիկ Ծառուկյանը քաղաքական մեծ հավակնություններ ունի։ Վստահաբար նրա շրջապատի գրագետ մարդիկ նույնպես հոգու խորքում հասկանում են, որ այս տեսակի պատերազմող երկրի քաղաքական էլիտայի մաս հանդիսանալը իրական վտանգ է։ Պատկերացնում եք մի իրավիճակ, երբ Ծառուկյանը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիաժողովում տեքստ է կարդում, որին հաջորդում են պատգամավորների, այդ թվում նաև թուրք և ադրբեջանցի պատգամավորների հարցերը։ Այո, պատկերացնելը շատ բարդ է և սոսկալի իհարկե։ Նրա արտերկրյա մի քանի հայտնի այցերի ընթացքում թողած ամոթալի տպավորության մասին մեր գործընկերների սարկազմային պատմությունները դեռ մինչև օրս մենք չենք մարսել։ Բայց ի՞նչով կար, որ ծերունջը դրեց։ Ես էսուր եմ ասում։ Էսուր եմ ասում։ Լսի։ Որովհետև ժողովուրդ էլ էր ուզում։ Այմա ժողովուրդ ասաց, դե գնացեք, ի՞նչ եք ուզում։ Ես աթոռնը թողեք, քելեք։ Ինչ անի, ասի չէ, եսի պապուս աթոռնը չեմ տալի։ Ասեն դու քելեիք արդեն, ո՞վ իշխանապետ։ Ամբողջ ազգու ժողովուրդ որ էլ էր ոտի, ասում էր թազա իշխանություն ենք ուզում, չդան շեր ամբողջ գյուղերով, հա՞, հիասթափված եք, ո՞նց արա, ինչի՞ց, իշխանություններից հիասթափված եք, որտեղ ասում եք գեներալների դեմ արշավ է, բայց այս իշխանությունն արն անում, դե ո՞վ է, հիմա իշխանություն Նիկոլ Բանուկորչուրի իմ վրեմ բաներ ատալի գրել, լավ, գոհեք նոր իշխանությունից, նորմալ է, ինչ եղել, լեպ, լեպ, Հատրե Մարինա Յարիս գտի, ինչ է, ինչ է ստուգեն կատիք։ Այդպես ահա, ես 5000-ով տատիկ եմ, ես աշխատել եմ, ես որ ուսանող եմ եղել, սխտորը հացին եմ կսել, կերել եմ, բայց դասի եմ գնացել, սխտորը երացրած ջրի մեջ հաց եմ փրտել, կերել եմ, ու թելի գործած կոշիկով դպրոց եմ գնացել, ու գերազանցիկ եմ սովորել։ Իմ գլխից կարամ մաս պակասի, աբացիներից ինչ-որ արդեն պակասել է, դա բացարված է, իմ գլխից կարամ մաս պակասի, աբացիներից ինչ-որ արդեն պակասել է, դա բացարված է։ Պարոն Աշոտյան, պարիկով եկել եք էստեղ, որ ինչ անենք կեղծամով։ Պարոն Պետրոսյան, հիշում եք այն դրվագը, որ ասում է փիղը մտնում է մրջյունների ռեստորան։ Ինչ անեմ, հարցեք։ Գործատուն պահանջելու է բացատրություն, գրավոր։ Դերավոր ձևով, որ ապացուցի, որ պահանջը կատարել է։ Շնորհակալություն, պարոն Պետրոս։ Շատ ողջունել է, որ ժողովուրդն էլ և իշխանությունը կարողանում են երկխոսության, որը կոչարինք երկխոսության միջոցով։ Շատ ողջունել է, որ հանկարծ այլ բաներ չստացվեց, այլն չթափեց։ Դուք որպես Սերժ Սարգսյանի գլխավորած թիմի անդամ չեք պատասխանել։ Ես երկրապահային նախագահ եմ։ Եթե չգիտես, ստանոթանանք, տղա ջան, ինչ ես բանը ասում։ Պարոն Գրիգորյան, գեներալ եմ, հերոս եմ եւ երկրապահի վետերան եմ։ Ես բոլորի հետ եմ, ես առաջինը զինվորի հետ եմ աշխատում։ Սամանում կանգնած։ Արցախի հետ եմ աշխատում եւ ժողովրդի։ 70000-ից ավել, 28000 մենակ պատարին երկրապահ ունեմ, 10000 երիտասարդներ, որոնք ես երկրի անկախ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են։ Չհամարության խնդիր չի, Անժելա ջան։ Մարդը ասում է, ձեր քաշեք ինձանից։ Ուրեմն այսօր Հայաստանում մի պաշտոնյա կա, ում անունը Նիկոլ Փաշինյանն է, ինքը Հայաստանի նախագահն է, վարչապետն է, առողջապահության նախարարն է,
Բանը։ Հսկիչնա։ Չէ, պարետնա։ Ուրեմն օթերևութաբան։ Ինչ ասես։ Որ հայ ժողովուրդը բոլոր այս ղազագրի վրա հիմնված քաղաքական գործունեություն ծավալող անձաձև ուժերից այս հենց վզներից բռնելու է եւ այս դահլիճից ընդհանրապես դուրսա շպրտելու։ Ես դրանում այդքան չեմ կասկածում։ Շնորհակալություն, հարգելի արենակիցներ, հարգելի խորհրդարան, հարգելի կառավարություն։ Ուզում եմ, ինչպես հաճախ եւ վերջերս շատ անկեղծ խոսել, վարչապետի ելույթը դուրս եկավ, շատ լավ խոսեց, ավելի լավ խոսեց, քան ծրագիրը ներկայացված։ Ելույթը ավելի լավներ, քան հարց ու պատասխանը ավելի լավներ, քան ծրագիրը։ Ստացա կայուն զգացողություն, որ ծրագիրը վարչապետի գրչի տակով չի անցել։ Հակառակ պարագայում բազմաթիվ գոնե ոճաբանական խնդիրներ վստահաբար լուծված կլինեին։ Երբ որ դուք ընդդիմադիր եք, պարոն վարչապետ, այստեղ իրոք Տիկին Հերմինեն ասաց, փայլուն ելույթներ էիք ունենում, վստահեմ կերազեիք որպես ընդդիմադիր, որ որևէ կառավարություն նման ծրագիր բերեր։ Պատկերացնում եք հիմա այստեղ ինչեր կանեիք, ինչ ելույթներ կունենայիք, ինչ հռետորաբանության, վարպետության դասեր կտայիք այդ ծրագրի հետ կապված։ Անկեղծ խոստովանեք, որ մի քիչ մեզ նախանձում եք, որ այսօր մենք այս առիթ ունենք ձեր փոխարեն։ Երբ 1919 թվականին Ֆրանսիայի վարչապետ Կլեմանսոն շնորհավորում էր Լեհաստանի անկախության առաջի վարչապետերից մեկին աշխարհահռչակ դաշնակահար Պադերևսկուն, իր նամակի մեջ գրել էր. «Դուք մեծ արտիստ էիք, դարձաք շարքային վարչապետ»։ Պարտիա դուխով քաղաքացի։ Ասում են ձերնոցով, այդ եղավ են միմինոյի պատմություն են, որ ասում այրեք են ասում բանում, Եվրոպայում ասում էլեկտրական դաշնամուր են նվակում, Համին հանում է։ Դե որ պապը ասում է չի լինի էլեկտրական դաշնամուրով, ոնց կնվագեն, ասում է տոկը կտա, այս երեխեն միմինոյին հարցնում է, ասում է ճիշտ ասում տոկը կտա, ասում է չէ, ռեզինի ձեռնոցներով են նվագում, ինձ այսօր ռեզինի ձեռնոց է պետք այստեղ ելույթ անելու, ի՞նչ է ասում, տոկը տվեց մոռացա։ Արսեն Կոչեցյան, այդ առողջապահության նախարարը, որի վրա Նիկոլ Փաշինյանը չեմ ուզում այդպես կոպիտ ասեմ, թքում է, բայց խայտառակ անում ամեն օր, որովհետև իր գործը Նիկոլ Փաշինյանն անում։ Կամ ի՞նչ է նշանակում այդ տղա Օշիկը դիմակի հետ նույնացնել։ Դե ասում եմ, Վարդիկն է նույնացրեք դիմակի հետ։ Ակում ենք ազգային ժողովի պատգամավորներ Նաիրա Զոհրաբյանի, Արման Աբովյանի, Էդուարդ Բաբայանի, Շաքե Իսայանի եւ Վահե Ինֆիաջանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Նաիրա Զոհրաբյան Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի խորհրդարան, հարգելի հայրենակիցներ, կենդանիների պաշտպանության խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպություններ եւ սիրելի կենդանիներ։ Շնորհակալություն, հնդաս ողջունում եմ Տիկին Զորաբյան ձեր կենդանացրությունը։ Տիկին Զորաբյան, եթե կենդանին հարցակում եմ մարդ վրա, դուք գիտեք, նորից եմ կրկնում, մարզերում շատ նման դեպքեր է, որտեղ այնտեղ ընտանիքի այդ աղբարկղերի վրա ինչքան շուն են հավաքվում։ Ես չեմ ասում, որ ինքի նախագիծը չպիտի կիրառվի կամ դաժան վերաբերմունք կենդանների նկատմամբ պետք է լինի, ոչ,
բայց պայմանները պիտի ստեղծվի, որ կամաց-կամաց կանխվի, այսօր էլ մարդիկ լավ գիտակցում են առաջվա պես չէ ձևի կենդանիներին սատ գցնեն կամ շներին կամ բան, մի իրավիճակ է ստեղծվել, ունես որ շատ պրոբլեմային հարցեր կա հատկապես մարզելու, եւ ուզում եմ ասեմ, որ նա պիտի կարգավորի, որ նման բաները լա չառաջանա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Միգուցե հարցեր կան, հարցեր շարունակենք։ Շյաշի բուրաշկա скажет вам речь. Ուչի բուրաշկան ուզված ոգևորված ոնց ասի, որ իր ընկերների սпасելի քարթարացնի, ասում է строили, строили и наконец построили. Ура, наконец ոչով։ Ուրեմն строил Արտուր Գևորգյան, строил Ռուսլան Բաղդասարյան, դե так построили, որ մենք այլ հարցեր չունենք ձեզ տալու։ Եվ մենք հպարտ ենք, որ ունենք այսպիսի ռեկոմենդացիա անժե համակարգի։